Բարև ձեզ, շնորհակալություն, որ չմերժեցիք զրույցի մեր առաջարկը։ Այսօր պարոն Հովիկյան իրականում մեկ հիմնական հարցի հետ կապված կներկայացնեք դուք և ձեր շահերի պաշտպան նպաստաբան Թումի Ռաբյանը, ինչ է ներդրել, ինչ քաղաքական քրեական հետապնդման եք դուք ենթարկվում։ Ես այսպես նաև ձեզ պետք է խնդրեմ, որ ձեր խոսքը ասելուց հետո փոխացեք խոսքը Թումի Ռաբյանին և ներկայացնեք մանրամասները գործի, ինչ է ներդրում և ինչու դուք եք հասակ ըստ էության այս իշխանությունների, այսպես ասենք, թիրախին։ Եվ այս հարցը, երբ որ ներկայացնեք, նաև մեկ երկու հարց եք կա, որի հետ կապված կուզենք լսել ձեր տեսակետը։ Համեցեք, խոսքը տանցեք։ Շնորհակալություն հրավերի համար։ Իրականում ձեր հարցը ինչու ես էլ հասա, ես նոր չէ, որ այսպես ասենք հետապնդումների և հարցակումների տակ եմ, այլ հարց է, որ հաշվի առնելով մի շարք հանգամանքներ, այդ հետապնդումները առանձնապես շատ նկատելի չեն հանրության կողմից և նաև լրատվական դաշտի կողմից, որովհետև լրատվամիջոցները որպես կանոն առավել ուշադրություն դարձնում են սենսացիոն իրադարձություններին և նաև կապված մեր երկրի առաջնագծի հետ կապված հարցերին, և այս քաղաքական հետապնդումները կարծես մի տեսակ ուշադրությունից դուրս են մնացել։ Սիրելի հայրենակիցներ, խոսքը նրա մասին է, հայտնի Լապշինի գործի մասին է խոսքը, երբ 2019 թվականի մայիսի 11-ին, երբ այսպես ասենք քառակողմ հանդիպում տեղի ունեցավ Գավառ քաղաքում, և որտեղ Նիկոլ Փաշինյանը, նրա այն ժամանակվա մամուլի խոսնակ Վլադիմիր Կարապետյանը, հրեա բլոգեր Ալեքսանդր Լապշինը և ես ընդհանուր զրույցի ժամանակ, երբ Նիկոլ Փաշինյանը ասաց, որ Վլադիմիր Կարապետյանը իր անունից Լապշինին բան կասի և Վլադիմիր Կարապետյանն ու Լապշինը առանձնացան և տեղի ունեցավ հայտնի խոսակցությունը, որի մասին ձեզանից շատերը տեղյակ են, խոսքը Արցախը պատերազմով հանձնելու գաղափարի մտադրության մասին է, որի մասին կան բազմաթիվ ապացույցներ, հետագայում Նիկոլ Փաշինյանն ինքն էլ հաստացի հաստատեց, կարող ենք ունենալ այդ ամենը իհարկե առանց զոհերի։ Հիմա դա հետագայում դարձավ դատական գործ, որը մոտ 2 տարի տևեց, և դատական ընդհանուր գործընթացը առաջին ատյանում ավարտվեց այս տարվա 23 թվականի մարտի 3-ին, ապա վճիռը կայացվեց մարտի 27-ին, իրավական առումով ես չեմ խոսի, որովհետև կներկայացնի Տիկին Վիրաբյանը, բայց քաղաքական առումով հստակ էր, անթաքույց էր, բոլորի համար ակնառու էր, որ տեղի է ունենում քաղաքական հետապնդում և քաղաքական պատվեր։ Եվ դրա մասին են վկայում նույն Ալեքսանդր Լապշինին նկատմամբ, այդ հետապնդումները Լապշինի մտավախությունները, երբ ինձ ամիսներ շարունակ ասում էր, որ կսպանեն իրեն, եթե ինքը ամեն ինչի մասին խոսի, և այդ ամեն ինչը մենք ներկայացրել ենք դատարանում։ Եվ ահա վճիռը կայացվելուց հետո որոշակ տարօրինակ կերպով վճիռը նախ հետաձգվեց, հետո ինչ-որ անհասկանալի պայմաններով մարդուն դատավորին հրավիրել էին որպես վկա հարցաքննության, որից հետո նոր միայն որոշում կայացրեց հրապարակել, մի շարք իրավական խախտումներ է թույլ տվել նաև դատավորը, որի մասին Տիկին Վիրաբյանը կխոսի, որից հետո, երբ վճիռը հրապարակվեց, ես հայտարարություն եմ արել, շեշտում եմ վճիռը հրապարակվելուց հետո։ Եվ հետևյալ միտքն եմ արտահայտել, որ Հայաստանում տվյալ դատավորը կատարում է իշխանության ապօրինի պատվերները, իշխանության պատվերը կատարում, և նվազագույն տղամարդկություն չի ցուցաբերել դրանց դիմակայելու։ Այս է հիմնական, որի համար շատ արագ ԲԴԽ-ն արդարադատության նախարարը լայքեր դնելով և այլն միմյանց այսպես փոխանցումներով որոշել են, և քնչական կոմիտեն էլ քրեական գործ է հարուցել իմ նկատմամբ, մեղադրանք է առաջադրել և այլն։ Սա է ընդհանուր վիճակը, և բոլոր և քաղաքական, և իրավական, և հասարակական, որ տեսանկյունից նայում է, սա քաղաքական հետապնդում է։ Ես որպեսի իրավական տեսանկյունից առաջարկում եմ խոսքը փոխանցել Լուսինե Վիրաբյանին, մեր իրականության լավագույն փաստաբաններից, իրավաբաններից մեկին, որը ով արդեն ավելի քան 2 տարի ամեն կերպ ինձ աջակցում է, գաղափարակից է, և ես շնորհակալ եմ Լուսինե Վիրաբյանից այս ամբողջ աջակցության համար, և
Խնդրեմ Տիկին Վիրապյան։ Շնորհակալություն։ Նախ այս հարթակում բնականաբար խորը իրավական վերլուծություն չի կատարվելու, այլ կատարվելու է հետևություններ, թե ինչ տեղի ունեցավ դատական պրոցեսի ընթացքում, որը հասարակությունը կարծում եմ պետք է տեղյակ լինի եւ տեղեկացված լինի, եւ ինչ տեղի ունեցավ դրանից հետո, այլ թե ինչ նպատակ էր դա հետապնդում, կարծում եմ հետագա քննության արդյունքներով դա կպարզվի։ Իրականում ներկայացվել էր քաղաքացիական հայց, հայց որ էր հանդիսանում Վլադիմիր Կարապետյանը, պատասխանող է հանդիսանում Նաիրի Հողիկյանը։ Եվ իրականում, եթե նայում ենք սահմանադրության եւ օրենսդրության սահմանված նորմերով, պետք է որևէ քաղաքական նշույլ անգամ չլիներ գործի մեջ, հաշվի չառնելով հիմքը եւ առարկան, այսինքն կատարված արտահայտությունները եւ հետագայում դա որպես զրպարտություն որակելը։ Ամբողջ դատապրոցեսի ընթացքում փորձել ենք որևէ պաթոս չներկայացնենք, որևէ պորտկումներ չիրականացնենք եւ պրոցեսը իրականացել է, կարող եմ արդեն վստահաբար ասել, երկուստեք հարգանքի եւ առողջ մտնոլորտում։ Այսինքն որևէ մեկը մյուսի նկատմամբ անհարգալից վերաբերմունք կամ վիրավորանք, եթե լիներ նման միտում, նման դիտավորություն կամ դրամադրվածություն, 1.5 տարուց ավել տևած դատական պրոցեսի ընթացքում հաստատ կունենայինք եւ ունեցել ենք առիթներ, որպիսի մեր վրդովմունքը արտահայտենք, բայց քանի որ քաղաքակիրթ մարդիկ ենք, փորձել ենք ամեն ինչ իրականացնենք օրենքի դառն համապատասխան։ Եվ միայն այն ժամանակ, երբ որ մենք ունեցանք վճիռը, որը ի սկզբանե ասեմ, մեզ համար կանխատեսելի էր, որովհետև միջև վճիռին անցնելը մենք անցել ենք որոշակի փուլերով եւ ամբողջ պետական ապարատը, սկսած ազգային անվտանգության ծառայության քնչական ապարատից վերջացած միջև քնչական կոմիտեի, զինվորական քնչական վարչություն, ջանք ու երանդ չխնայեցին, որպիսի Նաիրի Հողիկյանը հեռախոսը, որը որ արգրավել էր հայցը ներկայացնելուց օրեր առաջ, բայց արդեն իսկ նման դեպքի տեղի ունենալուց հետո հեռախոսը չհասնի դատարան, հետագայում շատ մեծ դժվարությամբ մենք ունեցանք այդ ապացույցը, որպիսի հետագայում ապացույցի գնահատման հետ կապված խնդիր չառաջանա, այսինքն մենք արդեն հասկանում ենք, որ սա զուտ ուղակի երկու անձանց մեջ դատական վեճ չի եւ պետական մարմինները շահագրգռված են այս վեճի արդյունքով։ Չեմ ուզում մանրամասնեմ եւ փակագծեր բացեմ, թե ինչի համար է դա, որովհետեւ նորից եմ ասում, դա սա այն հարթակը չէ, որը որ շատ մանրամասն պետք է ներկայացվի։ Բնականաբար մենք ողոքարկելու ենք հաստական հանգամանքներին, իրավական հանգամանքներին դեռևս անդրադառնալու ենք, բայց մեր աչքից չէր կարող դրիպել այն ամեն ինչ տեղի ունեցավ։ Համբերատար միջև վճռի օրը մենք սпасել ենք եւ նորից եմ ասում, մեր համար համենայն դեպս սпасելի էր այս վճիռը, սпасելի էր ոչ թե գործի հանգամանքներից եւ ներկայացված ապացույցներից դատելով, այլ գործի քննության ընթացքում հանդիպած խոչընդոտներից, այսինքն այդ ամեն ինչը չէր կարող ապարդյուն անցնել եւ հասկանում ենք, որ ղեկավարվում է մեկ կետից եւ ակնկալում են ընդհանրապես մեկ արդյունք, այլ ման չէր կարող լիներ։ Շատ հետաքրքիր իրավիճակ ստեղծվեց։ Նախ վճիռը պետք է հրապարակվեր մարտի 27-ին, որը չհրապարակվեց, քանի որ դատավորը հակակոռուպցիոն դատարանում վկայի կարգավիճակով պետք է ցուցմունք տար։ Մարտի 29-ին վճիռը հրապարակվեց, ովքեր տեղյակ են իրավական համակարգից, գիտեն, որ վճիռի հրապարակումը չի լինում կոնկրետ ժամի, արդեն իսկ նոր քաղաքացիական դատավարության օրենսգրքի համաձայն, եւ կոնկրետ ժամ նշանակված չի։ Եվ եթե անգամ նույն օրը վճիռը հրապարակվեր դատալեքս տեղեկատվական համակարգում, մենք միայն հաջորդ օրը կարող էինք իմանանք վճիռի մանրամասները եւ գործի ելքը։ Այնինչ դեռևս գրեթե ժամը 4-ներ 16:00-ի սահմաններում դատական իշխանության մամուլի ծառայության պետը իր անձնական Facebook-յան էջում տեղադրում է հրապարակում, որ վճիռը հրապարակվել է եւ Վլադիմիր Կարապետյանը ունեցել է հաղթանակ տվյալ վճիռով։ Այդ ողևորությունը այնքան շատ էր, որ բոլոր հնարավոր եւ անհնարին էջերով, այսինքն բարձրագույն դատական խորհրդի էջով, անձնական էջով, Telegram-յան ալիքի դատական համակարգի պաշտոնական էջով, բոլոր էջերով տարածվեցին եւ լրագրողներից մեկը շատ ճիշտ հարցադրում արեց, թե ինչի հետ է կապված եւ որ գործեր են ընտրվում, որպեսզի առավել ուշադրություն դարձվեն եւ տարածվեն այս կայծակնային արագությամբ։ Եվ տվյալ անձնավորությունը, Լիլիթ Շաբոյան,
համապատասխան վարչության ղեկավարն է երևի թե հանդիսանում, պատասխանեց, որ հասարակությունը պետք է տեղեկացված լինի այն գործերից, որոնք լայն հնչեղություն են ստացել. Նշենք, որ լայն հնչեղություն ստանալու մասով ապահովվել ենք միայն մենք որպես պատասխանող կողմ։ Այսինքն հայցվոր կողմը ինքը ի սկզբանե դեմ է արտահայտվել մամուլի հրապարակումներին և հետագայում նաև նշեց, որ եթե կլինեն անձնական կյանքին վերաբերվող որոշակի հանգամանքներ, ինքը դեմ է լինելու և դատարանը ստիպված ամեն դատական նիստին հարցումել արդյոք կողմերը չեն առարկում, որպիսի հեռարձակվի դատական նիստերը և լուսաբանվի։ Այսինքն այդ հասարակության մեծ հնչեղությունը ապահովել ենք մենք, մամուլի ծառայության կողմից ապահովվել է Նաիրի Հովիկյանի կողմից, նաև լայֆերի միջոցով և որևէ այլ լրատվամիջոց, կարծես թե հետաքրքրություն չի ցուցաբերել, որպիսի դատական իշխանությունը ունենար համոզմունք, որ դա այո պահանջված է։ Այսինքն ինչն է իրենց ուրախացրել, այդքան ոգևորել այդ վճռի մեջ, եթե մենք դա նայում ենք որպես սովորական շարքային գործ և կարծես թե պետք է իրանք էլ դանային որպես շարքային գործ, բայց ոչ, ամբողջ ապարատը ցնծության մեջ էր և սպասում են երևի թե ավելի բուրըն արձագանքի, արդեն բացասական արձագանքի պատասխանող կողմից, բայց հասկանալով, որ մենք ունենք դատական ակտը բողոքարկելու իրավունք, որևէ բուրըն արձագանք չեղավ և Նաիրի Հովիկյանը ընդամենը գրառում կատարեց, նա լուրը հայտնեց իր լսարանին, քանի որ տեղեկացվել էր մինչ այդ և հրապարակում կատարեց, անելով երկու ըստ համապատասխան մարմինների վտանգավոր արտահայտություններ և ըստ մեզ ոչ մի արտառոց կամ վիրավորական արտահայտություն, այսինքն իշխանության պատվեր կատարող և նվազագույն տղամարդկություն չցուցաբերող։ Իրականում կարող եմ արձանագրել մի փաստ, որ 1.5 տարի տևած դատական պրոցեսի ընթացքում դատավորը բավականին մեծ համբերատարություն և հանդուրժողականություն էր ցուցաբերել և մենք ուղղակի չէր կարող պատասխանող կողմը որևէ միտում ունենալ վիրավորելու և այն արտահայտությունները, որը որ կատարվել են, կատարվել են ուղղակի վերլուծության ժանրում և կատարվել են որպես ձևավորված ներքին կարծիք։ Դա տեղի ունեցել մարտի 29-ին, մարտի 30-ին արդեն իսկ նույն դատական իշխանության պաշտոնական էջը, բարձրագույն դատական խորհրդի Facebook-յան էջով հրապարակվեց հայտարարություն, որ Նաիրի Հովիկյանը թույլ է տվել վիրավորական արտահայտություններ։ Ցանկանում եմ հասկանալ, վիրավորական արտահայտությունը կամ անձի վիրավորանքը, որովհետև նշվում էր, որ դատավորի նկատմամբ վիրավորական արտահայտություններ, անձը վիրավորվում է և դա իր սուբյեկտիվ գնահատականն է, արդյոք ինքը վիրավորվում է արտահայտությունից, արդյոք արտահայտությունը գնահատում է վիրավորանք, թե ոչ։ Հետագայում, երբ որ մենք արդեն հասկանում էինք, թե ուր են ստանում, այսինքն քրեական հետապնդում և այլն, գործի նյութերից այն, ինչ որ հասու եմ մեզ այս պահին քրեական գործով, հասկանում ենք, որ դատավորը բարձրագույն դատական խորհրդին դիմել է, կամ նրան օգնել են, խրախուսել են, որպիսի դիմի բարձրագույն դատական խորհրդին, ընդամենը մարտի 31-ին։ Այսինքն, որտեղից ուներ այդ ինֆորմացիան մարտի 30-ին բարձրագույն դատական խորհուրդը, որ դատավորը ունի ներքին համոզմունք կամ սուբյեկտիվ կարծիք, որ իրեն վիրավորել են։ Շատ հետաքրքիր մի հանգամանք ևս, որը որ նույնպես քրեական գործի նյութերից պարզեցինք, դատավորը դիմել է համապատասխան նորմով, որը որ վկայակոչվում է այսպես, դատարանի գործունեության խոչընդոտ։ Այսինքն որակում են, որ Նաիրի Հովիկյանը խոչընդոտել է դատարանի գործունեությանը, որը որ իրականում իրականության հետ ոչ մի ավերջ չունի։ Այսինքն եթե անգամ թվացյալ ենթադրյալ արտահայտությունը, որը որակվում է որպես վիրավորանք, լիներ մարտի 29-ից առաջ, այսինքն Նաիրի Հովիկյանն ասել, այ եթե դուք իմ օգտին դատական ակտ չկայացնեք, դուք կհամարվեք որպես իշխանության պատվեր կատարող դատավոր, մի գուցե եւ հնարավոր լիներ որակել որպես խոչընդոտ, բայց դատական ակտը կայացնելուց հետո դատավորը այլևս այդ դատական ակտի հետ որևէ անելիք չունի, անգամ եթե բողոքարկվի, անգամ դիցուք եթե դատական ակտը բեկանվի, նոր քննության գնա, տվյալ դատավորը այլևս որևէ անելիք չունի այդ դատական ակտի հետ։ Ինչպես է խոչընդոտել Նաիրի Հովիկյանը դատավորի գործողություններին, պարզ չէ մեր տրամաբանությամբ և կսպասենք հետագայում նաև
վարույթ իրականացնող մարմնի պատասխաններին եւ պարզաբանումներին։ Ամեն դեպքում այս պահին մենք ունենք հարուցված քրեական վարույթ, որը հարուցվել է հենց այդ հիմքով, որ Նայիրի Հովիկյանը անհարգալից վերաբերմունք է ցույց տվել դատարանի նկատմամբ, սակայն հաշվի չեն առել, որ յուրաքանչյուր արտահայտություն կարա ունենա մի քանի մեկնաբանություններ, օրինակ երբ Նայիրի Հովիկյանը արտահայտվում էր եւ ասում էր նվազագույն տղամարդկություն չի ցուցաբերել, երևի թե լսենք Նայիրի պատասխանը, թե ինչի նկատի ուներ նվազագույն տղամարդկություն ասելով։ Տեսեք, երբ որ մեկին դու ասում ես քո արածը տղամարդկություն չի, օրինակի համար, դա ամենևին վիրավորանք չի, այ եթե մեկին դու ասում ես դու տղամարդ չես, եթե տղամարդուն ասում ես դու տղամարդ չես, դա ես կարող եմ համարել վիրավորանք, բայց եթե ասում ես քո արածը տղամարդկություն չի, այստեղ վիրավորանք չի, այստեղ ընդամենը որակում է կամ ձևավորված կարծիք, ինչպես իրավաբանության մեջ է նշվում։ Այսինքն ասոցացվում է քաջության, արիության, անվախության հետ։ Իսկ այս դեպքում, երբ որ մենք տեսնում ենք, որ դատավորը որոշակի ճնշումների է ենթարկվում, այսինքն դեռևս դատական ակտը չհրապարակված, արդեն իսկ հավանաբար բարձրագույն դատական խորհրդից հետաքրքրվում են, թե ինչ եղավ այս գործի ելքը, եւ միայն այդ դեպքում կարող է համապատասխան ծառայության ղեկավարը ունենալ ինֆորմացիա եւ բոլոր հնարավոր սոց էջերով տեղադրել այդ ինֆորմացիան, այսինքն դատավորի անկաշկանդությունը, անկախությունը եւ այլ սահմանադրորեն երաշխավորված իրավունքները եւ նաեւ քաղաքացիական դատավարությամբ դրվում են կասկածի տակ։ Այս դեպքում ինչ է փորձ կատարվում անել մարդու ազատ կամքի արտահայտման, ազատ կարծիքի արտահայտման իրավունքն են փորձում սահմանափակել, այսինքն ունեք դատական ակտ, համակերպվեք այդ դատական ակտի հետ եւ ոչ կասկածի տակ դրեք եւ ոչ էլ փորձեք որևէ ձեւով արձագանքել։ Հետաքրքիր է մի հանգամանք, որ հայտարարությունը բավականին էմոցիոնալ էր իրականում բարձրագույն դատական խորհրդի կողմից եւ երևի թե առաջին անգամ էի ես տեսնում այդքան նաեւ իրավական առումով խախտումներով եւ էմոցիոնալ հայտարարություն, որը որ նշում էր, հորդորում էր, որ կասկածի տակ չդնեն օրինականությունը, իրավաչափությունը, նման արտահայտությունները, նման արտահայտություններ կար, եւ հետագայում ես նաեւ առադարձա եւ ասացի՝ յուրաքանչյուր դատական ակտ, որը ենթակա է բողոքարկման, ի վերջո իրավաչափությունը կասկածի տակ դնելով են բողոքարկում, եւ հետագայում ավելի բարձր դատական ացիաններում քննարկվում է հենց իրավաչափության կասկածի հիմքով։ Այսինքն ի սկզբանե նրանք ցանկանում էին, որպեսզի մենք համակերպվենք, որը բնականաբար չի լինելու եւ մենք դիմելու ենք վերաքննիչ դատարան, այս պահին կարող ենք հայտարարել, որ շատ մեծ ակնկալիքներ չունենալով ամեն դեպքում եվրոպական դատարանի համար հիմքեր ստեղծելու համար, միևնույնը մենք իրավունքը իրացնելու ենք միջև վերջ եւ այն իրողությունը ապացույցների համակցությամբ, որը ունենք, փորձելու ենք ներպետական դատական համակարգում նույնպես հասնել արդարության, որքան էլ որ դա լինի ճնշումներով լի եւ դժվարին ճանապարհ։ Միևնույն ժամանակ նաեւ այնքան անմեղ արտահայտություններ էր, եւ եթե համեմատության մեջ ենք դնում նախկինում այլ անձանց կողմից կատարված արտահայտությունների հետ եւ չնչին արտահայտություններ էր իրենց որակումներով, որ կարծում եմ ընդամենը պետք էր որևէ առիթ, որպեսզի Նայիրի Հովիկյանի դեմ համապատասխան վարույթը նախաձեռնվի քրեական գործի շրջանակներում եւ միևնույն ժամանակ նաեւ խափանման միջոց ընտրվի, որը որ շատ ավելի զավեշտալի էր, քան ինքը հենց գործը, որ իրենց ոչինչ չի ներկայացնում իրավական առումով։ Եվ կարծում եմ, եթե անգամ пассив դիրքում լիներ Նայիրի Հովիկյանը եւ որևէ արձագանք չլիներ, այս անգամ արդեն մեղադրելու էին անտարբերության մեջ եւ վարույթ նախաձեռնեն, քանի որ նրանց որևէ առիթ էր ընդհանրապես պետք։ Աբսուրդը իրականում այն է, սիրելի հայրենակիցներ, որ եթե ես կսխալվեմ, Տիկին Վիրաբյանը կարող է ինձ շփկել, աբսուրդը այն է, որ իմ նկատմամբ չբացակայելու արգելքը, երբ դրվել է, ես ընդհանրապես նախկինում որևէ դատվածություն չեմ ունեցել, որևէ խնդիր չեմ ունեցել օրենքի հետ,
Եվ գումարած դրան նշված է այնտեղ, ես բաց նախաքննության գաղտնիք չեմ ասում, որ հնարավոր փախուստի դիմելու քննությանը խոչընդոտելու, այո, քննությանը խոչընդոտելու, փախուստի դիմելու վտանգը կանխելու համար դնել արգելք երկրից բացակայելու համար, միայն դրանից հետո, դա եղել է ապրիլի 10-ին, ապրիլի 10-ին, այսինքն մեր այդ իմ նկատմամբ գործը ստորագրելուց անմիջապես հետո միայն ուղարկվել է բնութագրի պահանջ, բնակավայր, որտեղ ես բնակվում եմ, այսինքն այսպես ժամկետների ուղակի գլխիվայր շուրտալ։ Եթե դուք այնուամենայնիվ որոշել եք, որ պետք է այդ արգելքը դրվի իմ նկատմամբ, ապա ինչու եք մի հատ էլ բնութագիր ուզում բնակավայրից։ Եվ դրա հետ միաժամանակ երեկոյան, ուշ երեկոյան, կարծեմ ժամը 9-ն էր, չէ՞, որ մենք ավարտեցինք քննչական կոմիտեյում մեր գործընթացը, իդեպ Արմավիրի մարզի։ Ընդամենը 30 րոպե անց, 30-40 րոպե հետո քննչական կոմիտեն շտապել է ուշ երեկոյան արդեն հրապարակում անել, որ ժողովուրդ ջան, այսինքն իրենց կողմնակիցներին, ուրախացեք, բարի լուր, Ավետիս, Նաիրի Հոխիկյանի մեղադրանք է ներկայացվել եւ այլն եւ այլն։ Այսինքն, բայց դա այնքան զավեշտալի է, իրականում ինձ համար զավեշտալի է, եւ ինչպես Տիկին Վիրաբյանն է իրավացիորեն նշում, որ սա ընդամենը փուչիկ է որպես այդպիսին, որ ընդհանրապես իրենից որևէ իրավական լուրջ գործընթաց չի կարող ներկայացնել, որովհետև բոլոր փաստերը, նույն հիշում եք, ես նույն քննիչին հարց տվեցի, ասում եմ, հիմա որն է ավելի վիրավորական, մարդուն ասել քո արածը տղամարդկություն չի դատավորին, թե ասել, որ դատավորները պատերի տակ վնգստում են։ Դուք պետք է տեսնեիք փաստաբանի ներողություն, քննիչի դեմքի արտահայտությունը, իհարկե ոչ մի բան չպատասխանեցի։ Դուք շատ լավ եք հիշում, թե ով էր դատավորներին ասում պատերի տակ վնգստացող։ Այսինքն այս դեպքում սա կարող ենք արդյոք ասել, որ քաղաքական հետապնդում է մի անձ, որը իրականում վիրավորում է ամբողջ դատական համակարգը, բոլոր դատավորներին եւ պարալիզացնում։ Սա անհարգալից վերաբերմունք չի դատարանի նկատմամբ, իսկ մի անձ, որը ձևավորված կարծիքից ելնելով ասում է, որ այո, եղել են այս ամբողջ 1.5-2 տարվա ընթացքում դատական այդ դատակրնության կամ նախնական դատական նիստերի ընթացքում տեղի են ունեցել բազմաթիվ խախտումներ, ինչպես վաղեմության ժամկետների հետ կապված, այնպես էլ հաստատությունների ոչ պատշաճության հետ կապված բազմաթիվ նմանատիպ խնդիրներ գումարած դատավորի կողմից։ Եվ այս ամեն ինչից ելնելով ես կարող էի, նաև չլինելով իրավաբան, թույլ տալ արտահայտություններ, որոնք ուցե մեկի սուբյեկտիվ կարծիքով դիտվեն որպես վիրավորանք, բայց իրենք վիրավորանք չեն։ Խնդրեմ, թող ցույց տան մի իրավական ակտ, որտեղ օրինակ նշված է, որ տղամարդկություն, նվազագույն տղամարդկություն չցուցաբերելը վիրավորանք է։ Եվ նաև ժամկետների հետ կապված, քանի որ Նայրին խոսեց, ես նույնպես լրացնեմ, ժամկետների քրոնոլոգիայի այս տարբերությունը նաև տալիս է մեզ համոզմունք այն մասին, որ այո, իրականում կա նպատակ պատժել Նայրի Հոխիկյանին իրենց իմացած մեթոդներով, եւ այդ նպատակի համար հետագայում նոր ստեղծվում են ապացույցներ, այսինքն 30-31 ամսաթվերի դատավորի կողմից բարձրագույն դատական խորհրդին դիմելը ավելի ուշ լինել է, քան բարձրագույն դատական խորհրդի կողմից ինֆորմացիայի արտահոսքը, եւ դրանից առաջ, ինչպես ասացի նաեւ, ֆիզիկական անձանց կողմից որպես այդպիսին իրենց էջերում տեղադրելը խոսում է նրա մասին, որ այո, կա մեկ նպատակ՝ քաղաքական հետապնդման ենթարկել Նայիրի Հոխիկյանին, եւ քանի որ մինչ այդ որևէ առիթ չէր ընձեռնվել, ընդամենը փոքր չնչին ինչ որ առիթ էր պետք, որ իրականում առիթ էլ չէ եւ նաեւ պատժելի արարք չէ, չունի որևէ հանցավոր հետևանք, բայց ամեն դեպքում որակման խնդիր է, բայց անգամ որակումներում այնքան հակասություններ կա արդեն, իսկ մենք ընդամենը երկու որոշման ենք ծանոթացել, բայց այնքան հակասություններ կան այս գործում, որ չգիտեմ գործի հետագա ընթացքը կամ ելքը ինչպես են պատկերացնում, եւ եթե նորից պետք է լինեն քաղաքական հետապնդումներ եւ գործի ուղղորդում եւ ուղղվածություն, կարծում եմ, որ մեր դատական համակարգը այս պահին ունի ավելի լուրջ խնդիրներ եւ ավելի խորքային խնդիրներ, եւ կարող է այդ ռեսուրսները օգտագործել այդ խնդիրների լուծման համար, քան թե Նայիրի Հոխիկյանի կողմից արված արտահայտությունը, որը իրականում վիրավորանք չէ, վիրավորանք որակելու եւ այդ քողի տակ որոշակի քրեական հետապնդումներ իրականացնելու։
Իրականում, երբ խոսում ենք ժամկետների մասին, սիրելի հայրենակիցներ, ստացվում է այսպես. Ես դատավորին, Արմավիրի մարզի ընդհանուր իրավասության դատարանի նախագահ իդեպ, որի լիազորությունների ժամկետը, սա էլ պետք է շեշտել, ավարտվում է այս տարվա 23 թվականի հունիսին, եւ ես ինքս կարող եմ նաեւ ձևավորել կարծիք, որ նաեւ դրանից ելնելով իր պաշտոնի, դա իմ կարծիքն է, սա կարող ենք որպես փաստ չվերցնել, այլ որպես սուբյեկտիվ կարծիք, նաեւ իր հետագա պաշտոնավարումը ապահովելու համար դատավորը կարող է նման քայլի գնալ, եւ տեսեք, դատավորը Արմավիրի մարզի ընդհանուր իրավասության դատարանի նախագահը Առաջին Հատյանի, ես նրա մասին հայտարարություն անում եմ, Էդգար Հովանեսյանի մասին հայտարարություն անում եմ մարտի 29-ին, մարտի 30-ին վիրավորվում է ԲՏԽ-ն եւ դրան լայք է դնում արդարադատության նախարարը Գրիգոր Մինասյանը, ապա նոր միայն մարտի 31-ին Էդգար Հովանեսյանը կամ ինքնուրույն սեփական որոշմամբ է որոշում վիրավորվել, կամ նրան կանչում ասում են, գիտես ինչ, դու պիտի վիրավորվես, եւ նա վիրավորվում է մինչեւ սրտի խորքը, ապա դիմում է ուղարկում ԲԴԽ-ը, որ գիտեք, ինձ հորդորեցին վիրավորվել, ես վիրավորվել եմ կամ սեփական կամքով, եւ խնդրում եմ վարույթ սկսել այս գործընթացի դեմ։ Անմիջապես ԲԴԽ-ն ուղարկում է համապատասխան գրությունները քննչական կոմիտեին, որը հրթիռի արագությամբ մի քանի օրվա ընթացքում արագ-արագ այդ վարույթը հարուցում է։ Այն դեպքում, երբ օրինակ իրական վիրավորանքի մասին երբ խոսք է գնում, օրինակ Նիկոլ Փաշինյանի կողքի մարդիկ կան, դիցուկ Woman Ռուստամ Ավաքյան, եթե չեմ սխալվում, որը հիշում եք, որ արցախցիներին ամենավերջին հայհոյանքներն էր հնչեցնում, այս տղան այն որ դրոշին էր վիրավորում ամենավերջին, այո, այս տղան 2020 թվականին քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներին համապատասխան վիրավորանք է հնչեցնում արցախցիների հասցեին, Արցախի հանրապետության հասցեին, դա նույն հոդվածն է, ինչով դատվեց եւ հավանաբար սպանվեց Արմեն Գրիգորյանը, նույն հոդվածով նա վիրավորանք է հնչեցնում քրեական պատիժ նախատեսող վիրավորանք է հնչեցնում արցախցիների հասցեին 20 թվականի վերջին։ Քրեական գործ է հարուցվում, դատական գործընթացը արդեն ավելի քան 2 տարի շարունակվում է։ 2022 թվականի մայիսին կրկին նույն հոդվածով կրկին վիրավորանք է հնչեցնում հայհոյանք, վիրավորանք, ծանր վիրավորանք, ատելություն արցախցիների, Արցախի դրոշի, մեր հայկական ազգային մշակույթի հասցեին նույն հոդվածով։ Այս անգամ ես եմ հաղորդում տալիս հանցագործության մասին ԱԱԾ-ը, ԱԱԾ-ն քրեական գործ է հարուցում, եւ մինչեւ այսօր արդեն մոտավորապես 1 տարի 11 ամիս անցել է, որևէ լուրջ գործընթաց, իսկ Լուսինե Վիրաբյանը կհաստատի, կարծում եմ, որ եթե նույնատիպ կրկնահանցագործություն է կատարվում, ապա ոչ թե պիտի լինի չբացակայելու արգելք, այլ պիտի լինի կալանավորում։ Բայց տվյալ անձի նկատմամբ որևէ գործողություն, եւ երբ մի քանի անգամ դիմել եմ ԱԱԾ-ը, թե ինչ եղավ, այս մարդը հանցագործ է, այս մարդը ատելություն է, իդեպ Նիկոլ Փաշինյանի կողքի մերցակա շրջապատի անձանցից է, եւ ինչ եղավ այս մարդու գործը, ԱԱԾ-ից ինձ պատասխանում է, նախաքննության գաղտնիքը չեն կարող տեղեկացնել։ Այսինքն պատկերացնում եք տարբերությունը, մի դեպքում ծանր հանցագործությունը, երկու անգամ կրկնահանցագործությունը, եւ անձի նկատմամբ անգամ ամիսներ շարունակ չեն փորձում որևէ տեսակի հետապնդում իրականացնել, իսկ մեկ այլ դեպքում, երբ ընդհանրապես քո կարծիքն ես հայտնել, այն էլ վիրավորանք չէ, մենք բոլորս միմյանց կարող ենք այսպես ասել, ասենք երկու տղամարդ, ասում ենք, ո՞վ արածը տղամարդկություն չի, ո՞վ արածը լավ բան չի, դու քաջություն չես ցուցաբերել, միանշանակ սա իհարկե քաղաքական հետապնդում է, բայց ես կարող եմ վստահեցնել, որ փոսփորողը ինքն է ընկնում փոսը, միանշանակ մենք կհասնենք դատական գործընթացի կապված լապշինի գործի հետ, իհարկե ես հույս ունեմ, որ վերաքննիչ դատարանում շատ ավելի տղամարդկային դատավորներ են եւ շատ ավելի մարդկային բարձր արժանիքներ ունեցող դատավորներ են, որոնք նաեւ իրավական ավելի լուրջ գիտելիքների են տիրապետում եւ ավելի սկզբունքային են, եւ նրանք բնականաբար հույս ունեմ, որ կկատարեն արդար, կիրականացնեն արդար որոշման կայացում, եթե ոչ
Մենք իհարկե կգնանք ամբողջ ինստանցիայով, կգնանք Վճռաբեկ դատարան, եթե այնտեղ էլ հաջողության չհասնենք, կգնանք Եվրոդատարան, բայց բնականաբար Եվրոդատարանում Նիկոլ Փաշինյանին ենթարկվող իշխանության պատվեր կատարողներ չկան, հույս ունեմ։ Բարձրագույն խորհուրդներ, դատական խորհուրդներ չկան։ Այո, եւ ասեն Գրիգոր Մինասյանը կամ Կարեն Անդրեասյան, հա, տղայի անունը Կարեն Անդրեասյանը չի կարող, ասենք, եվրոպական դատարանի այսպես առ դատավորներին ասել վիրավորվեք կամ մի վիրավորվեք կամ այսին ժամկետներում կարող եք վիրավորվել։ Եվ իհարկե մենք գնալու ենք, բայց այստեղ նաև պետք է նշեմ, որ ինչ վերաբերում է քրեական գործին, շատ հաճախ մեր հայրենակիցներից շատ-շատ ինձ արդեն երևի մոտ 100 նամակ են ուղարկել տարբեր մարդիկ, հատկապես Արցախից, ինչի համար շատ շնորհակալ եմ մեր հայրենակիցներին անհանգստանալու համար։ Ես կարող եմ մի բանում հանգիստ լինել, որ իրավական համայնքը, իրավաբանական համայնքը իմ կողքին է։ Կրկին շնորհակալություն եմ հայտնում Լուսինե Վիրաբյանին, մեր լավագույն փաստաբաններից մեկին, եւ մարդկային եւ մասնագիտական աջակցության համար։ Իմ կողքին է նաեւ փաստաբան Վրեժ Խաչիկյանը, իմ կողքին է ամբողջ փաստաբանների պալատը, հետեւաբար իրավական առումով ես մտածելու բան չունեմ որպես այդպիսին, առավել ևս որ որևէ հանցանք չեմ գործել։ Բայց մյուս կողմից իշխանությունները, գիտեք, նույնիսկ եթե բոլոր ապօրինություններով հանդերձ հասնեն նրան, թե ասենք հաջողության հասնեն դատարանում դիցուկ, քրեական օրենսգրքի 489 հոդվածը, թույլ տվեք ձեր մասնագիտական ոլորտը մի փոքր մտնեմ, երկրորդ մասով նախատեսում է պատիժ 20,000 դրամ։ Բազագույն աշխատավարձի 20-ապատիկի չափով։ Ինչը 20,000 դրամն է, այո։ Կամ 150, 80-ից 150 ժամ հարկադիր աշխատանք, պատկերացնում եք, ասենք Նիկոլ Փաշինյանի դաչայում, ես պիտի հող փորեմ, էլի հարկադիր աշխատանք է։ Կամ մաքսիմում 2 ամիս կալանավորում։ Ասենք թե կալանավորեցին, լավ, մաքսիմում բան արեցին, իհարկե դա արդեն իրենց համար կնշանակի քաղաքական գերեզման, եթե նման բանի գնան, բայց ասենք թե արեցին։ Հետո ինչի են հասնելու, այդ 2 ամիսը անցնելու է, չէ, ես դուրս եմ գալու։ Իրենք պարզապես ստեղծում են քաղաքական միջավայր, եւ ինձ Նաիրի Հոխիկյանին լրագրողից, ժուռնալիստների միջազգային ֆեդերացիայի անդամ լրագրողից վերածում են քաղաքական գործոնի, որը միգուցե հասնի նրան, որ ասենք ես կառավարության շենքից դուրս հանեմ եւ դուրս վռնդեմ երկրի իշխանությունը զավթած նախկին լրագրողին։ Սա է ամբողջ իրականությունը, սիրելի հայրենակիցներ, կսպասենք ամեն դեպքում գործերի զարգացմանը, ընթացքին կարծում եմ նոր ծառեր ունենանք, ապտեն ես ավարեց, չգիտեմ, ուզեր հաղթանակի մասին խոսել։ Իդե պետք է նշեմ, եթե Լուսինե Վիրաբյանը թույլ տա, այսօր մենք նաև մեկ այլ դատական գործընթաց ունենք, որտեղ մենք ենք թույլ կտակ մանրամասներ որոշ ասել, իշխանության սիրելի ոման Դանիել Յուանիսյանի դեմ արդեն մենք ենք հայց ներկայացրել եւ այսօր հերթական դատական նիստն է եւ վիրավորանքի եւ զրպարտության համար եւ ես այս առումով բավական հետաքրքիր դատական գործընթաց է, որին գրեթե չեն մասնակցել Դանիել Յուանիսյանի կողմի ներկայացուցիչները եւ այսինքն մենք չենք դադարում, սիրելի հայրենակիցներ, մենք չենք դադարում ինչպես իրավական, այնպես էլ քաղաքական, մարդկային, ազգային, գաղափարախոսական առումով պայքարել այս իշխանությունների եւ նրանց սպասարկումների դեմ։ Չենք դադարում պայքարել մարդու իրավունքների ոտնահարման դեմ, ես կասեի, որովհետեւ յուրաքանչյուր դեպքում, երբ որ խոսքի ազատությունը սահմանափակվում է, դա իրանց ծնում է նաև մի շարք այլ վտանգավոր հանգամանքներ, որը որ արտահայտվում է շատ հաճախ այլ դատավարական օրենսգրքերով։ Եվ այս պահին սա ընդունեք որպես խնդրանք, սա ընդունեք որպես կոչ, որպես հորդոր, ամեն դեպքում դատական համակարգը այն աստիճան քաղաքականացված չի եղել երբեք, ինչպես որ այս պահին է, եւ հետագայում դրա պատուգները բնականաբար կրելու է ոչ թե ողջ հասարակությունը, այլ նաեւ այս վիճակին հասցնող անձինք, եւ այն իրավիճակը, որը այս պահին տիրում է դատական համակարգում իր ամբողջ խորքային պրոբլեմներով, ավելի շատ ստեղծվել է այն բանի համար, որ քաղաքական հետապնդումները եւ դրա հետևանքով առաջացած քաղաքական հետապնդման գործերը ծանրաբեռնվածությունից ելնելով ամբողջ դատական համակարգին որոշակի առումով նաեւ դժվար գործնեության մեջ են դրել։
Եվ օրենքի միատեսակ կիրառությունը, օրենքի առջև հավասարությունը այս դեպքում կարծում եմ, թե ամեն օր մենք տեսնում ենք այդ նորմերի մահը, ամեն օր, ամեն դատական այն գործերով, որոնք որ այս կամ այն կողմից իշխանությանն են հարում կամ ընդդիմությանը։ Եվ ուղղակի խնդրում եմ, գոնե դատական համակարգը թոթափեք քաղաքական որևէ պատվերներից։ Շնորհակալություն, բայց եթե ցույց կտաք Մարմոֆիկյան անունը, եթե իհարկե Տիկին Վիրաբյան այս գործով ասելի, այո, ասելի, եթե ավարտեցինք, ես 1-2 հարցում եմ Մարմոֆիկյան, ձեր հետնաբանությունը դեր գյուղում տեսակ ինչ տեղ ունեցավ օրերս, ինչ հետևանքով հայկական կոմունի զոհեր, վիրավորներ, երեք տեղի ավականա անդամներից մեկ գործընկերներից հետ զրույցում ասաց, որ մարդկանց պետք է ուղղակի զինել, որովհետև այդ կադրերը, որ մենք տեսնում ենք, ինչ սանձարձակ ձևով շնամի մոտենում են այս զինվորների և էլ ինչ տեղի ունենում, մեր հողում, մեր երկրի ներսում շնամին մեր զինվորներին է սպանում, խնդրեմ։ Այդ շնամի, որ առանց գրակոչի է հաստատվել նույն տարածքում։ Շնորհակալություն, տեսեք, դուք նշում եք մեր հողում, այնտեղ, որտեղ կանգնած այդ շնամին, այդ թվում Բերձորի մոտ, Աղավնոյի մոտ և մնացած բոլոր տեղերում, դրանք էլ մեր հողն են և վաղ թե ուշ էլի լինելու են մերը, մեր հսկողության տակ, ես այդ առումով վստահ եմ և այդ վստահությունը պատահական չի։ Ինչ վերաբերում է տեղգյուղում տեղի ունեցած, տեղգյուղի վարչական տարածքում տեղի ունեցած իրավիճակին, իրադարձությանը, սա Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանության, բացառապես քաղաքական իշխանության մեղքով է տեղի ունեցել։ Ինչու? Մեր առաջնագծում կանգնած զորքը զրկված է եղել և զրկված է ինժեներական աշխատանքներ կատարելու հնարավորությունից։ Կատարվում է այնքանով, որքանով, հնարավոր է, որ մեր զինվորականությունը կատարի այդ ինժեներական աշխատանքները։ Ես չեմ բացի փակագծեր, որովհետև դա կվնասի մեր պետական սահմանային առաջնագծային անվտանգությանը։ Թշնամին փորձել է գնալ հերթական սադրանքի, բայց ինչպես շատերի համար է ընդունված ասել, որ վայ լայնածավալ պատերազմ, ես այդ մասին ավելի վաղ էի հայտարարել, հիմա այս պահին լայնածավալ պատերազմի վտանգ չկա, գոնե տեղ գյուղի հատվածում, որ ընդհանրապես դա Թշնամու համար բացարձակ նպատակահարմար չի, որպեսի այնտեղ լայնածավալ պատերազմ սկսի, պարզապես տեղի է ունեցել տեղային սադրանք, որի հետևանքով ցավոք սրտի մենք ունենք զոհեր, 4 զոհի մասին ես գիտեի դեռ ցերեկը և դեպքից մոտ 2 ժամ հետո, և ահա դա էր պատճառը, որ նաև Facebook-յան հրապարակման պաշտպանության նախարարությանը կոչ արեցի իրական թվեր ասել, որովհետև իրենք ասում էին 1 զոհ, բայց Թշնամին ևս ունի կորուստներ և իմ տեղեկություններով դրանք մոտավորապես 20 հատ են։ Պետք է նշել, որ իհարկե մեր 4 զոհը շատ ավելին են, քան Թշնամու 100-ները, բայց այնուամենայնիվ Թշնամու կորուստների մասին ևս պետք է խոսել։ Թշնամին ունի ոչ միայն մարդկային կորուստներ և իմ տեղեկություններով մերոնք որոշակի տարածքային, դիրքային բարենպաստ, այսպես ասենք, հնարավորություն են ձեռք բերել, չբացեմ փակագծերը, որպեսի կրկին որևէ վնաս չտան, բայց այդ առումով պետք է շնորհակալություն հայտնել առաջնագծում կանգնած մեր զինվորականներին, կամավորներին, պայմանագրային զինծառայողներին, որոնք իրականում անznվիրաբար, հերոսաբար իրենց ցույց են տվել։ Բայց մենք տեսնում ենք նաև, որ Թշնամին բոլոր կողմերից է զինված, իսկ այս զինվորականներն անգամ լավագույն կամ ժամանակակից նորմալ զենքով զինված չեն կամ զինված չեն, ինչպես երևում է ՊՆ-ի տարածած կադրերից։ Դա միշտ է այդպես, ես պարբերաբար խոսում եմ զինվորականների հետ, իրենք ասում են, որ երբ Թշնամին սադրանքի է դիմում կրակում է, մենք պիտի թույլտվություն ստանանք կրակելու, միայն կրակենք, որը իհարկե քաղաքական և ռազմական իշխանությունների կողմից, ՊՆ-ի նախարարի կողմից իհարկե, հանցագործությունը, երբ Թշնամին քո վրա կրակում է, դու չպիտի սպասես քեզ հրամայեն կրակել, սա պրիմիտիվ մարդկային, երբ քեզ մեկը փորձում է սպանել, դու չես սպասում, ինչև սպանի հետո նոր դու որոշես ինչ անել։ Բայց այստեղ մենք գործ ունենք նաև նրա հետ, որ ցավոք սրտի մեր հասարակության մեջ, դա պատահական չի, կրկին մոդայիկ հայրենասիրություն է, կամ հայրենասիրության մոդա է
կիրառվում։ Հիմա տեսեք, տեղ գյուղի նկատմամբ եղել է հարցակում, եղել է սադրանք եւ մեզ շատ հիմա արդեն այսպես համատարած մարդիկ փորձում են տեղի դիրքերի համար ինչ որ բաներ, սկսած ներողություն եմ խնդրում Մայկա Տրուսիկից, մինչեւ ամենատարբեր իրեր հասցնել, այն դեպքում, երբ որ մեր հայրենիքի, մեր պետության, ավելի ճիշտ Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության յուրաքանչյուր բնակավայր, յուրաքանչյուր դիրքն է տեղ որպես այդպիսին։ Եվ մենք չպիտի սպասենք, որ մի համայնքի, մի դիրքի նկատմամբ ճշնամին հարցակում գործի, նոր միայն մենք ոգևորվենք, ասենք մենք բոլորս տեղից ենք։ Չէ, վաղը կարող է լինել Աստված մի արածը ներքին հանդ, մյուս օրը կարող է լինել Վարդենիս եւ այլն։ Հետեւաբար, ինչպես պարսկական իրանական ասույթն է շատ ճիշտ այս դեպքում ասում, լավագույն ժողովուրդը այն ժողովուրդն է, լավագույն պետություն այն պետությունն է, որը խաղաղ ժամանակ մտածում է պատերազմի մասին եւ լավագույն միջոցներ է ներդնում խաղաղության ժամանակ։ Հիմա եթե օրինակի համար Վարդենիսի, ասենք, Փամբակ յուղի ուղությամբ ճշնամին դեռևս հարցակում չի գործել, դա չի նշանակում, որ չի գործելու, բայց մենք պիտի Գիտեք, վերջերս ես միտեղ մի միջոցառման ժամանակ այնպես եղավ, բախտս չբերեց, մի Նիկոլի պաշտոնյա էր, Նիկոլական պաշտոնյա էր կողքս եւ տհաճ զրույց եղավ, երբ ես ասացի, որ պետք է դպրոցների երեխաներին, Երևանի դպրոցների երեխաներին տանել առաջնագծի գյուղեր, բնակավայրեր, ցույց տալ, ծանոթացնել առաջնագծ գյուղերի երեխաների հետ, նրանց կենցաղը, իրավիճակը, այս Նիկոլական պաշտոնյան այսպես միանգամից սփռտնեց եւ սկսեց խոսել, թե վտանգավոր է, բա ոնց կլինի եւ այլն, ասում եմ, քեզ համար վտանգավոր է, իսկ այնտեղ ապրող երեխաների համար վտանգավոր չէ։ Եվ պատասխանը մոտավորապես հետեւյալն էր, որ դա առաջնագիծ է, դա ի՞նչ անենք, ինչի մտածենք։ Այսինքն հետագայում իհարկե այլ զրույցներում եւս լսեցի այսօրվա իշխանության այսպես իրենց ամբողջ ինքնությունը կորցրած մի շարք պաշտոնյաների հետ, սրանք էլ են այդպես մտածում։ Խոսքը համատարած պաշտոնյաների մասին չէ, կարելի է ասել ընդհանուր Հայաստանում երևի մի 100 հոգի կա այդպիսի սրիկա, բայց այնուամենայնիվ, որ դե ասում են սահմանամերձ է կամ առաջնագծին մոտ է, մենք ինչի մտածենք, այսինքն սրանք հրաժարվում են առաջնագծից որպես այդպիսին։ Հասկանում եք, Աստված մի արած է, վաղը թշնամին մտնի Վարդենիս, առաջնագիծ է, մյուս օրը կհասնի Մարտունի, էլի առաջնագիծ է, որտեղ իշխանությունը հրաժարվում է, մի օր հանկարծ Մասիվը կդառնա առաջնագիծ եւ էլի առաջնագծից, այսինքն սա է այս մարդկանց մտածողությունը։ Հետեւաբար, սիրելի հայրենակիցներ, ես երբեք այլևս հույս չեմ դնում պաշտպանության նախարարության վրա, իհարկե փառք ու պատիվ մեր զորքին, մեր զինվորականությանը, բայց պետք է տարբերակել պաշտպանության նախարարության ղեկավարությանը եւ զինվորական ղեկավարությանը։ Մենք ոչ մեկ չպիտի այլևս հույս դնի ՊՆ-ի վրա։ ՊՆ-ն իրեն այս պահին դիրքավորել է միայն զինվորներին տրուսիկ մայկա եւ ելակ տալով, ուրիշ ոչ մի բան, սնունդ են տալիս, ինչը լավ է, լավ կերցնում են, բայց դա էլ է հարցի մյուս կողմ, որտեղ ճիշտ են կերցնում թե չէ, օրինակ հացը տալը արդեն իսկ սխալ է, բայց այնուամենայնիվ մենք պիտի զբաղվենք առաջնագծի կահավորմամբ եւ շատ զարգացած ազգային ինքնություն ունեցող երկրներում ազգ բանակ հասկացությունը, գաղափարը շատ ոգևորվում եւ կարեւոր տեղ է տրվում պետության կողմից, այսինքն դա վատ բան չի, երբ որ հասարակությունը իր բանակին տեր է կանգնում։ Սկանդինավյան երկրներում կա նման բան եւ դա նորմալ երևույթ է, երբ որ հասարակությունը բանակին օգնում է, կահավորում է առաջնագիծը, դա ազգ բանակ գաղափարն է, թիկունքի եւ առաջնագծի միասնականության գաղափարն է։ Այստեղ, սիրելի հայրենակիցներ, ուղղակի կարևոր է, որ մենք չքնենք, ջայլամի նման գլուխներս չմտցնենք ավազի մեջ եւ ասենք, այ գիտես, եթե ՊՆ-ն ասում է, որ առաջնագծում խնդիր չկա, ուրեմն չկա, երբ որ կլինի կզբաղվենք։ Չէ, երբ որ կլինի, արդեն չենք հասցնի զբաղվել, կունենանք, ասենք, 4-0 ոնց որ եղավ տեղ գյուղում։ Տեղ գյուղում այս պահին հարաբերական հանգիստ է։ Ես տեղի եւ տեղ գյուղի եւ կորնիձորի արավուսի եւ մնացած վայրերի մեր հայրենակիցներին եւ ընդհանրապես առաջնագծում ապրող, առաջնագծի բնակավայրերում ապրող մեր հայրենակիցներին կոչ եմ անում, շատ եմ խնդրում, որևէ կրակոցի դեպքում, ինչքան էլ որ տեղական
մաներ մուներ չինովնիկները ձեզ կոչ են անում, դուրս եկեք գյուղից եւ այլն եւ այլն, հավատացեք, առաջնագիծը զորքը պահում է միայն այն դեպքում, երբ բնակավայրում ապրում են մարդիկ, թիկունքում մարդ չեղավ, մարդիկ զորքը չի կարող կռվել հոգեբանորեն։ Ես կարծում եմ, այո, մեկը երևի Նիկոլի տանն է։ Դե գուցե իրեն է ասել, չգիտեմ։ Ես կարծում եմ, որ այո, բնակավայրերի, առաջնագից բնակավայրերին, բնակիչներին պետք է զինել եւ զինվելու հնարավորություն տալ։ Իհարկե դա որոշակի վտանգներ է պարունակում, որովհետեւ մարդկանց, եթե ընդհանուր զինում ես, նաեւ մարդիկ դա կենցաղային միջանձնային հարաբերություններում կարող են օգտագործել, բայց կարող եմ նաեւ ասել փառկաստծո, օրինակ Արցախում թույլ է տրվել, որպեսզի մարդիկ մարտական զենք ունենան, եւ դեռևս այդպես առանձնապես խնդիր չկա, 1-2 դեպք է եղել Արցախում, որը նույնիսկ արգելքի դեպքում է լինում ցանկացած տեղ, համենայն դեպս Արցախում դա հաջող օրինակ է, եւ արցախցիներն իրենց մոտ զենք ունենալու թույլտվություն ունեն, եւ դա լավ օգնում է, որ թշնամուն կարողանան ամբողջ համայնքով եւ ընդհանրապես բնակիչներով կարողանան դիմակայել։ Կարծում եմ, որ գոնե Սյունիքի մարզի, Վայոց ձորի եւ Գեղարքունիքի արևելյան հատվածի, այսինքն Վարդենիսի, Ճամբարակի տարածաշրջանների, նաեւ Տավուշի մարզի բնակիչներին պետք է այդ հնարավորությունը տալ, եւ ինչու՞ չէ, նաեւ զինել։ Զենքը կարող է լինել, ասենք, բանում, պարտադիր չէ տներում լինել, դա կարող է զինանոցներ լինել յուրաքանչյուր բնակավայրում, յուրաքանչյուր բնակիչ չափահաս տարիքի կամ կրվելու մարտական պատրաստություն ունեցող բնակիչ, դա 18-ից կարծեմ 60 տարեկանն է, կարող է զենքը ամրակցված լինել, դրանք լինեն ինչպես զորանոցի դեպքում է, զինանոցում կարող են լինել, յուրաքանչյուր համայնքում, չգիտեմ, գյուղապետարանում կամ որևէ տեղ, երբ անհրաժեշտության դեպքում ուղղակի զենքը ստանան եւ դուրս գան առաջնագից, այնպես որ դա կարեւոր բան է, անհրաժեշտ բան է, կարծում եմ։ Շնորհակալություն, պարոն Հովյան, որ չմաժացիք զրույցի մեր առաջարկը։ Ես եմ շնորհակալ։